Մարտի 27-ին Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցավ համատեղ խորհրդակցություն, որին մասնակցում էին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Ներսես Նազարյանը, ոստիկանության բաժինների պետեր եւ մայրաքաղաքի համայնքների ղեկավարներ։ Ներսես Նազարյանը նշեց, որ համագործակցության շրջանակներում առանցքային է մասնավորապես անչափահասների հետ տարվող աշխատանքը, որը պետք է բարձրացվի որակական նորաստիճանի։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով վերջերս ոստիկանությունում կազմավորվել է անչափահասների հետ տարվող աշխատանքների եւ ընտանեկան բռնությունների դեմ պայքարի վարչություն։ Կառուցվածքային այս փոփոխությունը վկայում է ոչ միայն անչափահասների հանդեպ ընդգծված ուշադրության, այլև նրանց հետ տարվող աշխատանքի ընդլայնման ու խորացման անհրաժեշտության մասին։ Ոստիկանության բաժինների անչափահասների բաժանմունքների տեսուչների հետ համատեղ ոչ միայն կազմակերպվել են մուրացիկ, թափառաշրջիկ եւ իրավախախտ երեխաների կողմնորոշման հետ կապված հարցերի քննարկումներ, այլև նրանց վերադարձը ընտանիք, տեղավորվել են մանկատներում, երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ հաստատություններում։ Հաջողությամբ իրականացվել են անօթևան մարդկանց ժամանակավոր կացարանի տրամադրման ծրագիրը, ժամանակավոր կացարան է տեղափոխվել 152 անօթևան։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին այլ հարցեր եւս, իսկ ավարտին ձեռք բերվեց պայմանավորվածություն համագործակցությունն օնլայնելու եւ նման հանդիպումները պարբերական դարձնելու վերաբերյալ։ Համակեցության կանոնները պարտադիր են բոլորի համար, բոլորի, բայց չնայած ոստիկանության բազում հորդոր պահանջներին, ոմանք շարունակում են իրենց բացառիկությունը ի ցույց դնել սպասավոր թիկնապահների ակտիվ ներկայությամբ։ Մարտի 26-ին ժամը 21:55-ի սահմաններում ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ Մայրաքաղաքի Սայատ-Նովայի պողոտայից ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով Hyundai Sonata մակնիշի ավտոմեքենայով վարչություն բերման ենթարկեցին Երևանցիներ 27-ամյա Վաչագան Սաֆարյանին, 26-ամյա Երվանդ Սարգսյանին ու 35-ամյա Դավիթ Մկրտչյանին։ Խուզարկությամբ Մկրտչյանի մոտից հայտնաբերվեց արտասահմանյան արտադրության ատարճանակ 7.65 մմ տրամաչափի 7 փամփուշտով լիցքավորված պահունակով։ Ընթերակաների ներկայությամբ մանրամասն զեննության ենթարկվեց նաև Hyundai Sonata ավտոմեքենան, որտեղից հայտնաբերվեց ատարճանակ եւ Walter տեսակի գաղտնի փականով սև գույնի դանակ։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, նախապատրաստված նյութերն ուղարկվել են ոստիկանության քնչական գլխավոր վարչություն։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես Անահիտ Կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1989 թվականին ծնված Հայկանուշ Դավիթի Մելոյանը, որը մարտի 22-ին ժամը 14:30-ին դուրս է եկել տնից եւ այլևս չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Հայկանուշ Մելոյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել Ոստիկանության Մաշտոցի բաժին կամ զանգահարել 34-0202 391109 հեռախոսահամարներով։ Մարտի 25-ին ժամը 18:30-ին ոստիկանության կենտրոնականի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները օպերատիվ տեղեկություններն իրացնելիս Մայրաքաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցից թմրանյութ իրացնելիս բռնեցին եւ բերման ենթարկեցին Երևանցիներ 63-ամյա Աշոտ Շարաֆյանին եւ 51-ամյա Արմեն Ղազարյանին։ Անձնական զննությամբ Ղազարյանի բաճկոնի գրպանից հայտնաբերվեց B8 գրառմամբ 6 դեղահապ։ Նշանակված դատաքիմիական եւ տոքսիկաքիմիական համալիր փորձակն ությունների արդյունքում պարզվեց, որ այն Սուբոտեքս տեսակի հոգեմետ դեղամիջոց է։ Աշոտ Շարաֆյանն ու Արմեն Ղազարյանը ձերբակալված են։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 26-ից 27-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից բացահայտվել է 8-ը, գողության 21 դեպքից 8-ը, իսկ խարդախության 7 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 2-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար, 7 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։